Եթե մենք գնում ենք այն սկզբունքով, որ հարգում ենք տնտեսվարողներին եւ քաղաքացիներին, մեր լուծումները եւ մեր վերաբերմունքը էականորեն կարող է փոխվել դրանից։ Հիմա Մոյև գրուպը դեզ ասեց, բայց օրինակ Մոյև գրուպի դեպքում ես օրինակ շատ բարձ ձեր փոխարեն լինեի, կմտածեի, որ գոնե մի անգամ պետք է ներերեցություն խնդրել թույլտվության համար, իր կրած վնասների համար, առավել եթե եղել է պարանվարություն, որ որոշակի քանակը սարկած պետք է ձեռք բերվեր։ Երկրորդը քաղաքացու վերաբերյալ, որ դուք ասում եք չեք դիրաբերում, համաձայն եմ, դուք օրինակ կարող եք ամիջապես պարանվել, որ դուք ինչ քայլ եք անում, վաղը մի սորով է գնում նայում ինչ որ մի բան, եւ ես հարցեր եի տվել, որ պատասխան չլսեցի, կրկնեմ հիմա նորից։ Ամենից առաջինը գլխավոր պլանի հետ կապված քաղաքապետարանը պատասխանատուն, թե կադաստրը, դուք իրար մեջ չեք կարող այդ խնդիրը լուծել, դուք կոնկրետ պատասխան չտվեցիք որը մեկը, ում դիմեն հիմա, եթե գլխավոր պլանի հետ կապված հարց կա։ Երկրորդ, ես ասացի, որ իմ թաղամասը, որտեղ ապրում եմ, ձեր թաղապետը Ուհանյան Միքայել պատասխանել էր այդպիսի դեմագոգ պատասխանով, կարդացեք կայքեջում։ Հիմա ես հարց եմ տալի ձեզ, 5 տարի աղբանություն չի արվելու, կա լուծում թե չկա, լուծելու եք թե կնամելի ես էլ կայք կարդամ ձեր, մաքրություն չի արվում, ես չի արվում, ինչ է, դուք լուծում էր տալու եք թե ոչ։ Ձեր թաղապետի օգնականն ենց է զրուցել, անցել է 2 շաբաթ, ոչ մի արձագանք չկա, ինչ է, նորից գրեմ նամակ, ինչի մասնա խոսքը։ Ես ձեր հարկատուն եմ, կոնկրետ հարց եմ դնում, դուք կարողանում եք ծառայություն մատուցել մեզ, թե ոչ։ Հիմա պատասխանեք, այո թե ոչ, եթե այո, ուրեմն լուծում տվեք իմ նամակին, ձեր թաղապետի հետ խոսեք, ստացեք իմ նամակը, իր հետ քննարկեք եւ ինձ կոռեկտ պատասխան տվեք, ոչ թե ջրոցիներ ուղարկեք ինձ։ Շնորհակալություն։ Պարոն Մակարյան, ուրեմն խնդրում եմ, երբևիցե չունենաք ակնկալիք, որ կարա հարգանքով շփումը լինի մի ակողմ, անկախ նրանից, որ դուք փորձում եք ներկայացնեք նենց, որ ես հարկեր եմ վճարում, այդ ձեզ թվում է, ես հարկեր չեմ վճարում, բայց ես հարկեր վճարելու, այսինքն ձեզ թվում է, որ դուք աշխատանք եք կատարում, ձեր աշխատանքի եկամտի մի մասը պահվում է, իմը չի պահվում, համայնքային ծառայողը չի վճարում։ Տղայական խոսակցություն չեմ անում, մեջ մի պտեք, որը հատուկ ազդեց։ Տղայական խոսակցություն մեջ չեմ մտնում, եւ խնդրում կուլտուրա ունենանք, իրա լսենք։ Ուրեմն պրոֆեսիոնալ խոսեք ինձ հետ։ Ես հիմա հարց եմ տվել, խնդրում եմ մի տվեք, հարց եք տվել, ես ձեր հարցին պատասխանում եմ, մենք աշխատում ենք։ Քանի օր հետո երբ ինչ եւ հարկատու ասելով ես համինքս եմ քաղաքացի հարկատու, համեր հարկատու միտան նախագան եմ։ Շատ բարի, ես իրավունքներում երկու ասպեկտով էլ հանդես գա ձեր առաջ։ Շատ բարի, բայց առնվազն ենթադրում եմ, որ ֆորմատ պետքա չխախտենք, դուք հարց եք տվել, ես ձեզ պատասխանում եմ, ձեր որակումն էլ, ձեր որակումը, որ ես չեմ պատասխանում, կամ տղայական եմ պատասխանում, կամ աղջկական եմ պատասխանում, կամ ինչ որ այլ երրորդ ձև, խնդրում եմ, արտահայտեք ձեր արձագանքի ժամանակ, իմ պատասխանի ժամանակ լսեք իմ պատասխանը։ Իմ ասածը հետևյալն է, ես որևիցե հիմք կարծում եմ չեմ տվել, որ գործարներին կամ որևիցե մի քաղաքացու անարգանքով եմ վերաբերվում, և չեմ կարծում, որ որևիցե քայլ ենք մենք կատարել ՄՕՖ ընկերության հետ կապված հարաբերությունում, որի համար ես պետք է անձամբ կամ քաղաքապետարանի անունից ներողություն խնդրեմ։ Վստահեցնում եմ ձեզ, որ պայի դրությամբ ես նման բան արձագանքեմ, ես այդ ներողությունը կխնդրեմ, ոչ մի նման խնդիր ներողություն խնդրելու ես չունեմ։ Բայց երբ որ ասում եք պայմանավորվածություն է եղել, որ գոնե արտադրված խմբականակը պետք է ձեռք բերեք, ասում եմ, չի եղել նման պայմանավորվածություն, եղել է հետևյալ պայմանավորվածությունը, որ ես ասել եմ, ես ձեր հարցը քաղաքապետին կներկայացնեմ եւ կփորձենք տեսնենք արդյոք կա մեխանիզմ, գոնե արտադրված ապրանքը, որը արտադրելու ոչ մի հիմք չկար, որտեղ չկա պայմանագիր, այսինքն գործարարը պայմանագրային հարաբերությունների մեջ չմտած որոշել է, որ արդեն պետք է արտադրությունը սկսի, որի համար այդ դիրքորոշման համար ոչ մի հիմք չկա։ Մենք էլ ասել ենք կփորձենք հասկանանք, կարանք արդյոք այդ ձեր սխալ քայլի հետևանքները ձեր համար ուղենք, ունենք մեխանիզմ, թե չունենք, չեն գտել նման մեխանիզմ։ Պարզայմ ասած այս մասով։ Էլ չեք կարող արձագանքել, որովհետև արդեն իսկապես ձեր դիսկուրսը շատ երկար տևեց։ Ես շատ կներեք, ես որ եկել, որ ասում եք օրակարգ, ով է ինչ հարցերով, ես չեմ եկել այստեղ իմ հարցը լուծեմ։ Ես եկել եմ, որ հետագայում այ իմ նման ինչ որ մեկը
իմ սխալը միակ նրանումն էր, որ ես եկա ու հավատացի այդ ամեն ինչին, ինչ որ կար։ Իմ սխալը միակ դրա, ես սխալ չեմ արել, որ ես այդ արտադրել եմ։ Ես հիմա շատ կներեք, նյուանսներ եմ ասում, բայց ամեն մի օրեն 250,000 դրամով ռուսներ եկել, ռեստորաններ են բացի, առնում են, դնում են։ Խնդիր չունեմ ընդհանրապես։ Ես չեմ եկի, որ իմ հարցը ստեղ լուծեմ։ Ես եկել եմ էլի նույն ձև, ու ես Հրաչյա Սարգսյանին խոսք եմ տվել, որ սա ես իմ լուբոյ հարթակում ես պետք է սա արձակ, դրա համար էլ ինչ չի, որ մի բան ասվում է, ուրիշ բան արվում է։ Շատ կներեք, շատ շնորհակալ եմ, որ դուք, ես իրոք ուրախացա, որ ես սկզբից հարցրեցի քաղաքապետարանից կարողներ, ասեցին, բայց շատ ուրախացա, որ ձեզ տեսա ու ես ամեն ինչ, ես չեմ եկել ձեզ այդ հարցը լուծելու կամ ինչ-որ բան։ Փոխադարձ է, ես շատ ուրախ եմ, որ ձեր խնդիրը առնվազն այլ հաճախորդի տեսանկյունից քննարկվել է, կադաստրին, չէ, չէ, դեռ հարցեր մնաց անպատասխան պարոն Մակարյանի, պարոն Մակարյանը հարցեր էր տվել, որոնք դեռ անպատասխան մնացել, կադաստրային քարտեզների մասով, էլի ինքը կա ընդհանուր խնդիր, ես պարոն Թովմասյանը թող ինձ ուղի, եթե սխալվում եմ, չկա ընդհանուր կադաստրի և քաղաքապետարանի միջև ինչ-որ մի խնդիր, որի մասով մենք ունենք մի դիրքորոշում, կադաստրը ունի այլ դիրքորոշում։ Առանձին դեպքերում կա ինչ-որ անճշտությունների հարց, թե որտեղ պետք է առաջնայնություն ունենալ, օրինակ գլխավոր հատակագիծը, որտեղ կադաստրում արկա քարտեզները, և ընդհանուր առմամբ այդ չսինխրոնիզացված վիճակի խնդիրը արձանագրվել է, և արդեն պարոն Թովմասյանը ասես չկրկնվեմ, որ մենք երկուստեք աշխատանք ենք կատարում այդ սինխրոնիզացիային գալու համար։ Աղբահանության մասով ձեր, էլի եմ ասում, ինչպես և ցանկացած այլ խնդիր, որ այսօր բարձրաձայնվեց, ուսումնասիրվի կպատասխանի, բայց ես հիմա կոնկրետ այս պահին օրինակ ձեզ բերեմ։ Փարաքարի ճանապարհը, ավտոճանապարհը, քաղաքապետարանինն է, Մայթերը այլ համայնքինն են։ Օրինակ այդ դեպքում տարանջատում կա, ով որտեղ ինչ պարտականություն պետք է կատարի։ Ձեր դեպքում ես չգիտեմ, ինքը եթե պետք է, եթե մենք կարձանագրենք ես այդ հարցով, ես խոստանում եմ անձամբ կզբաղվեմ, չնայած իմ համակարգման տիրույթում չի։ Եթե կպարզվի, որ այդտեղ պետք է լինեն աղբա, այսինքն այդ բակերը, բայց տեղադրված չեմ, ինչև այսօր կտեղադրվեն, և սան մաքրման մասով կներեք ընդհանուր քաղաքում մենք խնդիր ունենք, այսինքն դրանով ենք զբաղվում, դրանով ինչ-որ բացառիկ բան, այսինքն բացառիկ չի խնդիրը։ Չէ, ով ասում հեշտը։ Չէ, ախր այդ գումարը հավաքվում է, որպեսզի աղբահանության համակարգը գործի։ Հիմա մենք ունեինք սանիտեկի ժամանակ շատ ավելի վատ համակարգ, հիմա ունենք շատ ավելի լավ համակարգ, բայց այն համակարգը, որը հեռու է մեր երազանքներից, այդ որը, չէ, ես իհարկե, բայց ես որ կարծիք եմ արտահայտում, ամենամեծ ցանկության դեպքում էլ իմ կարծիքից բացի այլ կարծիք չեմ արտահայտի։ Իմ կարծիքն է, որ օրինակ որպես Երևանի բնակիչ, որ կա աղբանություն, կա սան մաքրում, սան մաքրման մասով իրավիճակը վատ էր, շարունակում է մեր պատկերացածից շատ ավելի վատը մնալ։ Դե Ժորժ ջան, նորից եմ ասում, աղբահանությունը, էլի, դե կարեմ բացատրեմ դրանց տարբերությունը, մեկը օրինակ փողոցը Մայթը ավելելն է, մեկը աղբամանի տեղափոխումը, աղբամանում կուտակվող աղբի տեղափոխումը իմ կարծիքով հիմա շատ ավելի լավ արվում, քան արվում էր, ասենք, սանիտեկ ընկերության գործունեության ժամանակ։ Ներողություն։